Տիկին Ալավերդյան, այս օրերին խոսակցություններ կան, որ Ռաֆի Հովանիսյանը ցանկանում է վերադառնալ հին ցուցակին, բայց մարդիկ կան, որ այսպես դիրքավորվել են, չեն ուզում մանդատները վայր դնել։ Դուք այդպիսի բանի տեղ, այդպիսի ինֆորմացիա։ Ես տեղյակ, տեսեք, ես ընդհանրապես չեմ գտնում հարցը չեմ գտնում, որ այդ դաշտում է։ Խնդիրը հենց դա է։ Իմ այդ 41-երորդ լինելս էլ է դա փաստը, հասկանալի է, որ ընտրվելու համար չէ, որ ես դա արել եմ, դա իրոք ուղերձ է, խնդիրը այն չէ, թե ես կլինեմ 5-երորդը կամ Արմենը կլինի 3-երորդը կամ որևէ մեկը պետք է հրաժարվի, հետո այդպիսի քայլերով չէ, որ պետք է ժառանգությունը ես կարծում եմ, այդպիսի քայլերով չէ, որ պետք է առաջ գնա, նա պետք է կարողանա կատարի իր խոստումները, որ այս թիմով ևս նա կարող է լինել ուժեղ խմբակցություն։ Ես շատ հեռու եմ այն մտահոգությունից, որ շատ լինելը լավ լինելը, շատ լինելը խելոք լինելը, ամենևին հակառակը, ես կարծում եմ իրական փոփոխությունների համար անհրաժեշտ են փոքր խմբեր ուժեղ իրենց մտքով, իրենց կամքով, իրենց մաքրությամբ։ Եթե դուք ինձ հարցնեք, որն է կարևորագույն գիծը քաղաքական գործչի մեջ, ես այսօր պետք է ասեմ, այսօր Հայաստանում ազնվությունը։ Պատկերացրեք, ոչ գիտելիքները, ոչ ունակությունները, որովհետև դա կտրվի, երբ որ մարդ ազնիվ մտնում է և ուզում է մի բան անի, հանուն, եթե ոչ Աստծո, ապա ժողովրդի, իրեն տրվելու է, ինքը գտնելու է, ինքը չլինի, իրեն մոտ հայտնվելու են այդ մարդիկ, որոնք իրեն ուժեղացնելու են, դրա համար այսօր էլ ինչքան էլ ինձ խոսեն պրագմատիզմի մասին, ինձ համար ամենակարևոր գնահատելի գիծը քաղաքական գործիչ մեջ դա ազնվությունն է և նվիրվածությունը հասարակական, պետական, ազգային շահը ինձ համար նույնացված է ժողովրդի շահի հետ, ազգի շահի հետ, դրա համար ես գտնում եմ, հենց որ մեկ ուզում է մեթոդ գործացավ, որ ասում է, ոչինչ, այսպես անեմ շեղվելով սկզբունքից, բայց անում եմ հանուն հզոր ուվեր գաղափարի, ես չեմ համարում։ Չի արդարած։ Չի եղել դա, կասկածելի մեթոդներով սկսված գործը չի ավարտվում դրական արդյունքներով։ Եվ նորից պիտի հարցնեմ այդ ցուցակի հետ, մանդատների հետ կապված, Ստեփան Ստոպասաֆարյանի և Անահիտ Բաղշյանի անունն է շրջանառվում մանդատ ստանալու, դուք տեղյակ եք այդ ամենից։ Ես եկ եկել այդպիսի հարցերին, ես միշտ նույն ձևի եմ պատասխանում, ոչ, տեղյակ չեմ, այլ բան է, որ ես այսօր էլ չեմ թաքցնում, որ կցանկանայի տեսնեի ազգային ժողովում Ստյոպա Սաֆարյան, Արմեն Մարտիրոսյան, Անահիտ Բաղշյան, ես չեմ ասում, որ չեմ ուզում տեսնել նրանց, ով ընտրվել է, որ հանկարծ այդպես ինձ հակասության մեջ, ես այն նույն մարդկանց հետ, ում անունը չեմ տվել և որոք ընտրվել են, վերեն աստիճանի լոյալ և դրական հարաբերությունների մեջ եմ, և այսօր էլ եմ ցանկանում, որ իրենք որպես պատգամավոր ոչ միայն այդ մակարդակը պահեն, այլ անցնեն այն մակարդակը, որը բերել են, ահա իմ ասած անունները տված է այդ պատգամավորները, իմ ցանկությունները միշտ դրական են լինում, ուղղակի ես այսօր եմ ասում, ես պարծենում եմ իմ երիտասարդ կոլեգաները, բոլորն իմ երիտասարդ ինձնից Տիկին Անահիտն է, և ցանկանում եմ, որ և ընտրվածները, և նրանք, ովքեր որ չեն ընտրվել, եթե նրանք ընտրվեին, ես անշուշտ պետք է անկեղծ լինեմ, ուրախ կլինեի ավելի, չի կարող, ես չեմ կարող այդքան դիվանագիտական արտահայտել, որտեղ ես համոզված եմ, որ ամենօր չէ, որ ազգային ժողով գալիս են այդպիսինները, որոնց անունները ես տվեցի, հիմա եթե կրկնում եմ, ահա այսօր նոր այդ երեքները, որոնք եկել են այսօր այդպես է, և իրենք կարողանան անել, և այնքան է ինչքան արվել է, և դրանից ավելը, բացի ուրախությունից, ես ոչինչ չեմ ապրում։ Շնորհակալ եմ։